Տաթևի վերածնունդ ծրագրի եւ հայրենիքի զարգացման նախաձեռնություն հիմնադրամի համատեղ նախաձեռնությամբ եւ Սյունիքի մարզպետարանի աջակցությամբ մայիսի 3-ին Տաթևեր ճոպանուղու հալիձոր կայանում կազմակերպվեց եւ անցկացվեց ոչխարների խուզման փառատոն։ Միջոցառմանը, որն իր բնույթով աննախադեպ էր ոչ միայն մարզում, այլ նաեւ հանրապետությունում, մասնակցում էին Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը, Հայաստանի հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը, Հայաստանում Ամերիկայի միացյալ նահանգների դեսպան Ջոն Հեֆերնը եւ Նորվեգիայի թակավորության պատվո հյուպատոս Թիմոթի Դեյվիդ Ստրեյթը, պաշտոնատար այլ անձինք ու հարակից գյուղերի բնակիչներ։ Նմանատիպ փառատոններ անցկացվում են աշխարհի տարբեր երկրներում, ԱՄՆ-ում, Իռլանդիայում, Անգլիայում եւ այլ անգլոսաքսոնական ավելի շատ երկրներում, որտեղ անասնապահություն եւ հատկապես ոչխարաբուծությունը զարգացած է։ Եվ իմ կարծիքով Սյունիքը ոչ մի բանով չի զիջում այն տեսանկյունից այդ երկրներին։ Եվ այսօրվա փառատոնը, որը առաջինն է ոչ միայն Հայաստանում, այլ նաև տարածաշրջանում, մենք պլանավորում ենք անցկացնել ամեն տարի եւ հույսով ենք, որ մյուս տարի կլինեն ել ավելի շատ մասնակիցներ, ինչպես ուզման մասնագետների կողմից, այնպես էլ համայնքների, եւ նույնիսկ մտածում ենք հետագայում համահայկական չեմպիոնատի մասին, տարբեր մարզերի ներկայացուցիչները կարողանան մրցեն ոչխարների ուզման մեջ։ Արարողության խորհուրդը անծանոթ չէր գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանին։ Շատ ուրախ եմ, որ Սյունիքի մարզում է կազմակերպում այս միջոցառումը, որովհետև դա իրեն նախապատմությունն ունի։ Սյունիքի մարզը մեր հանրապետության լավագույն գյուղատեսական ուրեմն մարզը է, եւ այստեղ զարգացած է ոչխարաբուծությունը։ Այս միջոցառումը, որը իրականացվում է, սա նաեւ մեր հանրապետությունում Նորվեգիայի պատվավոր հյուպատոսի նախաձեռնությունն է, մտահղացումը, որը 4 տարի առաջ մեր երկրում կազմակերպեց մի հիմնադրամ, որը պետք է աջակցի մեր հեռավոր ուրեմն համայնքներում մեր ժողովրդական արվեստների եւ արհեստների փոքրիկ ծրագրերի իրականացմանը։ Սա այդ միջոցառման շարունակությունն է, օրգանական շարունակությունն է, եւ ես շատ եմ ողջունում սա, որովհետեւ արդեն ավանդույթ է դարձել մեր երկրում կազմակերպվում են այսպիսի փառատոներ, մասնագիտական փառատոներ, օրինակ Վայոց ձորի մարզում ամեն տարի կազմակերպվում է Յենիու փառատոն, Տավուշի մարզում կազմակերպվում է Մեղրի փառատոն, սա արդեն 3-րդ մասնագիտական փառատոնն է, եւ սա պետք է շարունակական լինի, եւ մասնակիցների թեև պետք է ավելանա, ոչ միայն Սյունիքի մարզի գյուղատնտեսության ոլորտի աշխատողները, այլ նաեւ մյուս մարզերի աշխատողները նույնպես։ Ես ուզում եմ կրկին անգամ շնորհավորել բոլորին, շնորհակալություն այդ նոր կազմակերպիչներին, դա Տաթևի վերածնունդ հիմնադրամն է, Նորվեգիայի պատվավոր հյուպատոսը եւ Սյունիքի մարզպետարանը, որոնք նախաձեռնել են այս միջոցառումը, եւ ցանկանում եմ մասնակիցներին արդար եւ ազնիվ մրցակցություն։ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը նույնպես ողջունեց նախաձեռնությունը, համոզված լինելով, որ այն ևս խթան է տարածաշրջանում ոչխարաբուծությունը զարգացնելու համար։ Ի դեպ, Վահե Հակոբյանին էր վերապահված փառատոնի մեկնարկի ազդարարումը։ Իսկապես այսօր տոնական տրամադրությունը, մենք երբեմնի մեր ավանդույթները փորձում ենք վերականգնել եւ ոչխարի խուզման միջոցառումները, փառատոնները միշտ մեր ազգային ավանդույթների մեջ եղել են։ Եվ այսօր շատ ուրախալի եւ ողջունելի է, որ մենք վերականգնում ենք այդ ավանդույթները, եւ հատկապես Սյունիքի մարզում, ինչպես նշեց պարոն նախարարը, մենք բավականին լուրջ գյուղատնտեսական հնարավորություններով տարածաշրջան ենք, եւ մեր քաղաքականության մեջ այդ ուղղությամբ բավականին լուրջ անելիքներ ունենք, եւ հատկապես ոչխարաբուծության զարգացման ծրագրի մասով։ Եվ ուզում եմ իսկապես շնորհակալություն եւ երախտագիտության խոսք ենցնել կազմակերպիչներին եւ ասել, որ մենք որպես տարածքային իշխանություն մեր պատրաստականությունը եւ աջակցությունը հայտնում այս նման միջոցառումներին, եւ պետք է նշեմ, մոտ ապագայում նախատեսում ենք նաեւ Սյունիքի բարիքներ փառատոնը, որը կլինի նույնիսկ թթի փառատոնի կոչվելու անանելու։ Եվ ուզում ենք ուզում եմ բոլորին շնորհավորել եւ փառատոնը հայտարարել բացված։ Հյուրերին ողջունեցին նաեւ նախաձեռնության հեղինակներն ու հովանավորները, նրանք ներկաներին կոչարեցին ուրախանալ եւ վայելել ընձեռնված հնարավորությունը։
Ներկայացնել համար լավագույն գնահատականանակ լինի, որդուք իսկապես լավ ժամանակ անցկացրած, ուրախացած, Սյունիքը ևս մի անգամ սիրած, վայելելով Սյունիքի բարիկները և մի 100 անգամ նորից հետ գալու հույսով լքեք այսօր երեկոյան այս տարածքը։ Շնորհակալություն հայտնի բոլորին, ովքեր եկել են, սա առաջինն է, ամեն տարի կրկնվելու է։ Այնինչ ինձ դուր է գալի այս նման փառատոներում, որոնց ես այցելել եմ նաև այլ մարզերում, դա այն է, որ նրանք օգնում են զարգացնել ունակություններն ու գիտելիքները մարդկանց Երևանից դուրս։ Նախքան օրվա գլխավոր արարողության անցնելը հյուրերն այցելեցին տեղում ներկայացված ցուցահանդես վաճառքի տաղավարներ, որտեղ Սյունիքի տարբեր համայնքներից հանդես էին եկել ձեռագործ աշխատանքներով, տարբեր արհեստներով ու խոհանոցով, չմոռանալով ոչխարի տեսք տալ այն ամենին, ինչին հնարավոր էր։ Տղամարդկանց ուշադրությունը գրավեց ոգելից խմիչքի տաղավարը, որտեղ ներկայացված էին հարակից համայնքների թորած օղիները, ու հենց այստեղ էր, որ Սյունիքի մարզպետը խոստացավ կազմակերպել ևս մեկ փառատոն՝ թթի փառատոն։ Այնուհետև տեղի ունեցավ ոչխարի խուզման մրցույթը։ Հալիձոր, Տաթև և Խոտ գյուղերի 3 բնակիչ խուզեցին մեկական ոչխար և հաղթող ճանաչվեց Տաթև գյուղի բնակիչ 53-ամյա Բորիս Քոլյանը։ Վերջինիս փառատոնի գործընկերների կողմից մրցանակ շնորվեց։ Փառատոնի մասնակիցները հնարավորություն ունեին տեսնելու, թե ինչպես է ոչխարի բուրդը դառնում գորգ՝ տաղավարներից մեկում բուրդը գզում, մյուսում իլիկով և ճախարակով մանում, իսկ ներկելուց հետո ոչխարաթելի միջոցով ստանում էին հայկական ավանդական նրբահյուս գորգ ու կարպետ։ Գյուղական ու դաշտային միևնույն ժամանակ նաև ինքնատիպ եվրոպական փառատոնի տրամադրությունը վայելելուց հետո հյուրերը Սյունիքի մարզպետի ուղեկցությամբ ճոպանուղով այցելեցին Տաթևի վանական համալիր։ Իսկ արդեն երեկոյան Սյունիքի մարզպետարանում տեղի ունեցած խորհրդակցությունից հետո պատվիրակությունը մասնակցեց Կապանի Վազգեն Սարգսյանի անվան զբոսայգում ԱՄՆ դեսպանության կազմակերպած համերգին։ Ելույթ ունեցան Իմեջին բենդ խումբն ու Նանեպարային համույթը։ Խումբը հանդես եկավ ջազ, բլյուզ, ռոք և ջազ-ռոք երաժշտական ժանրերում, իսկ Նանեպարային համույթը ներկայացավ քանթրի պարով։ Նույն օրը Կապանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը կազմակերպել է քանթրի պարի անվճար վարպետության դասեր։ Մաստը այն է, որպեսի ամերիկյան բարերը և ամերիկյան քանթրի երաժշտությունը պրոպագանդվեն և որպեսի ուղղակի բոլորը մարդիկ իմանան ինչքան հաճելի բան է քանթրի երաժշտությունը, քանթրի բարը, ինչքան լավ է առողջության համար, դրամադրությունը բարձրացնող մի բար է, որպեսի շատ թեթև, շատ հաճելի ծրագիր է, որին մենք մասնակցում ենք։ Քանթրի երաժշտության մեջ համադրվում են մի շարք ոճեր, գործիքներն ընդգրկում են բանջո, պարզեցված ջութակ, գիթառ և հարմոնիկա։ Չնայած այլ սիրված ոճերի տարերի առկայությանը, քանթրի երաժշտությունը դեռևս առանձնանում է որպես բուն ամերիկյան ինքնատիպ երաժշտարվեստ, որն այլ ոճերի հետ շփոթել հնարավոր չէ։ թվականի դեկտեմբերի 28-ին կայացավ Արցախի Հանրապետության ազգային պետական առաջին վիճակախաղի խաղարկությունը։ Ազգային վիճակախաղի շահութային ֆոնդը կազմում էր մոտ 240 միլիոն դրամ։ Խաղարկվում էր մեկ բնակարան Ստեփանակերտ քաղաքում։ Արցախյան զարդանախշերով 300 գորգ, որոնք արտադրվել էին հատուկ վիճակախաղի համար Ղարաբաղ կարպետ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից, 5 տուրիստական ուղեգիր։ Շրջանառության մեջ դրված 300 000 տոմսերի մեծամասնությունը վաճառվել է։ Արցախի ազգային վիճակախաղը կազմակերպվել է ԼՂ իշխանությունների կողմից նպատակ ունենալով խթանել կանանց, ստեղծել աշխատատեղեր կանանց համար, այսինքն խաղարկության դրվել են ձեռագործ գորգեր, որոնք գործում են կանանց կողմից, ինչպես նաև նոր թափաղորդի վերաբնակեցման ծրագրին, որը շատ ռազմավարական կարևոր նշանակություն ունի, և դրա համար իրականացվել է ազգային վիճակախաղը, տոմսեր իրացվել են ամբողջ աշխարհով, ոչ միայն Հայաստանում ԼՂՀ, այլ նաև իրացվել են Կանադայում, Ամերիկայում, Եվրոպայում, Լիբանանում, Իրանում,
Ընդհանուր առմամբ իրացվել է 260,000-ից ավել տոմս։ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանի նախաձեռնությամբ ազգային վիճակախաղի 20,000 տոմս բաժանվել է մարզի սոցիալապես անապահով ընտանիքներին, հատուկ կարիքավոր խմբերին, ինչպես նաև զինծառայողներին և գյուղական համայնքների դպրոցներին։ 2,000 դրամ աջակցությամբ տոմսերի ձեռքբերման համար ներդրվել է 40 միլիոն դրամ։ Մարզպետը ողջունել է ծրագիրը և ցանկացել է նման ձևով աջակից լինել։ Սյունիքը ազգային վիճակախաղում ունեցավ 18 շահում։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանին, որտեղ իր ուղի անմիջական մասնակցությամբ Սյունիքում իրացվեց 20,000 տոմս բարեգործական հիմունքներով, այսինքն բաժանեց սոցիալապես խոցելի խավերին։ Հայաստանի բոլոր մարզերը ընդգրկված էին խաղարկությանը, հիմնական մասը շահումներ ստացել են Երևան քաղաքում, ուղղակի ելնելով այն հանգամանքից, որ Սյունիքը Ղարաբաղի հետ հարևան է, դրա համար որոշեցինք Կապանի շահումները տրամադրենք տեղում, և այսօր այդ նպատակով այսօր գտնվում ենք այստեղ։ Մրցանակաբաշխության կազմակերպումը ստանձնեց Լեռնահայաստան հիմնադրամը, որի գրասենյակում 3 հաջողակ կտրոնների տերերը ստացան իրենց նվերները, 2 տուրիստական ուղեգիր և 16 անվանական գորգ։ Լեռնահայաստան հիմնադրամի կողմից մեզ տրվել է 2500 հատ խաղարկության տոմս, բաժանվել է ազատամարտիկների, զոհված ազատամարտիկների ընտանիքներին, 1000 հատ տոմս ուղարկել ենք Քաջարան քաղաք, որտեղ ազատամարտիկներին բաժանեն, ուղղակի ցավոք սրտի 2500-ի մեջ են 2-ն շահել։ Շատ լավ կլիներ, որ գոնե մի 15-20 հոգի շահեին էլի։ Կազմակերպությունը տրամադրվել էր 4000 տոմս, ընդհանուր մեկ չենք բաժանել երեխաներին, քանի որ ըստ անունների գրել ենք, որ շահեն, հետո անակնկալ են երեխաներին, ցավոք չենք շահել, ուսում եմ մյուս անգամ մեր երեխաներին էլ բախտ կվիճարկվի շահել։ Չի ակնկալում, պատահական օրին ամեն ինչ ստացվեց, մոռացել էի թողել մեքենայի մեջ, հետո վարորդը զանգեց, որ մոռացել եք, հաջորդ օրն էլ զանգեց, ասեց, որ դուք շահել եք։ Գնացի շնորհակալություն հայտնեցի տվյալ երիտասարդին, տումսս վերցրի ու հանձնեցի մարզպետարանին։ Շատ զգացված եմ, թե երիտասարդներից, որ երիտասարդների մեջ այդպիսի ազնվություն գտնվեց և զանգեցին, ասեցին։ Ավելացնենք, որ այս տարվա մայիս-հունիս ամիսներին նախատեսվում է ազգային վիճակախաղի երկրորդ թողարկումը։ Լեռնային Ղարաբաղի վերաբնակեցման պետական ծրագրի իրագործումից զատ ազգային վիճակախաղը նպաստում է Արցախում հայկական գորգագործության ավանդույթների վերականգնմանը, համայնքային ենթակառուցվածքների զարգացմանը և հայրենադարձության խրախուսմանը։ Երեք Կապանի համար 13 հիմնական դպրոցում իրական բնության զարթոնքի տոն էր, որի հեղինակները Dandy Precious Metals Կապան ընկերության բնապահպանական բաժնի աշխատակիցներն էին։ Ապրիլի 22-ին Երկիր մոլորակի միջազգային օրվան ընթառաջ որոշվել էր կրթօջախի տարածքում դենդրոպարկ տնկել։ Շուրջ 2 ամսվա համատեղ աշխատանքի արդյունքում ստեղծվեց Սյունիքի մարզի միակ դենդրոպարկը, ուր 4 տասնյակ պտղատու էկզոտիկ և էնդեմիկ ծառատեսակներ են ներկայացված։ Դենդրոպարկում ուրեմն տնկված են մոտ 40 ծառ, որոնցից 18-ը հանդիսանում են էկզոտիկ և կարմիր գրքում գրանցված, օրինակ կարմրատերև կեչին, արջատխիլը, որը տարածաշրջանի համար հազվագյուտ ծառ է դարձել, ու ժամանակին Սյունիքի տարածքում շատ տարածված էր, իսկ այժմ հայկական կարմիր գրքում է գրանցված, ունենք կեչին, սպիտակատերև կեչին, որը նույնպես կարմիր գրքում է, մի շարք այլ տարբեր ծառատեսակներ։ Ծառերը գնվել են խուստու բնապահպանական ընկերությունից, քանի որ պարոն Մարտիրոսյանը, Վլադիկ Մարտիրոսյանը անմիջապես համաձայնվել էր նաև շարունակել խնամքը, ծառերի հետ աշխատանքը, և միակ կազմակերպություն էր, որ ուներ այս ծառատեսակները նաև, որպես կարմիր գրքում գրանցված, որը շարունակում է պահպանել, շատ մեծ բնապահպանական աշխատանք իրականացնում, և պարոն Մարտիրոսյանը շարունակաբար հետևելու է դենդրոպարկի խնամման և պահպանման աշխատանքներին։ Դենդրոպարկի նորատունք այգին զբաղեցնում է 220 քառակուսի մետր տարածք։ Դենդրոպարկի 40 ծառերից յուրաքանչյուրի կողքին ցուցանակ կա, որում երկու լեզուներով հայերեն և ռուսերեն գրառում կա տվյալ ծառատեսակի մասին։ Գաղափարն ինքնին էկոդասիրակության հիանալի օրինակ է, քանի որ դպրոցի աշակերտները անձամբ մասնակցել են ծառատունքին և ապագայում հետևողական կլինեն այգու խնամքին։ Այգու բացման կապակցությամբ համար 13 դպրոցում բնապահպանական հանդես էր կազմակերպվել։ Միջոցառմանը ներկա էր նաև Dandy Precious Metals Կապան ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանը, ով ողջունեց նախաձեռնությունը։ Իսկապես, որ օրինագելի աշխատանք է, և այդպիսի աշխատանք է, որ ոչ միայն այսօրվա համար է,
այլ եւ նաեւ աբակայի համար։ Մենք այսօրվա արդյունքները տեսնելով կրնանք հիմնավորել եւ երևակայել, որ աբակային այստեղ ինչ հիանալի եւ հրաշալի երևույթ պիտի ստանա։ Եվ այդ մեկը նույնն է մեր կյանքի հետ։ Մենք ունենք սիրուն փայլուն մանուկներ այստեղ, որոնցով ես հիացած եմ, եւ մենք ինձ նայելով այսօր կրնանք ենթադրել եւ երևակայել, որ իրենք ինչքան սիրուն փայլուն եւ բայցար աբականեր պիտի ունենան։ Եվ այս բոլորի աբական իրար հետ կապված է։ Մեր բնությունը եւ մեր կյանքը կընթանա միասին։ Մեր բնության մաքրությունը եւ առողջությունը կարդացորացի մեր անձնական կյանքներու, հաջողություններու եւ առողջության մեջ։ Մենք միշտ պետք է մեր հոգեկան հասկացողության մեջ պահենք եւ հասկանանք, որ մենք միջավայրի հետ պիտի վարվենք այնպես, ինչպես գուզենք միջավայրը վարվի մեզ հետ։ Դա մեզ առողջ, լավ կյանք, արթուն, ազնիվ հոգի եւ միշտ նպաստ է մեր երկար ծրագիրներու իրականացման համար։ Հրաշ Ջաբրայանը խոստացավ ապագայում ևս աջակից լինել դպրոցին։ Իսկ ուսումնական հաստատության տնօրեն Զավեն Ստեփանյանը նշեց, որ դենտրոպարկը կծառայի ոչ միայն իրենց, այլ ամբողջ քաղաքի աշակերտների եւ ուսանողությանը։ Երկի մոլորակի օրվանավիրված այսօրվա միջոցառումը մեծ խորհուրդ ունի։ Երկի մոլորակը մեր բոլորի ընդհանուր տունն է, եւ հարկ է, որ մարդկությունը իր ուշադրության կենտրոնում պահի երկի մոլորակի պահպանությունը։ Անհրաժեշտ է, որ մարդկությունը միշտ հոգ տանի երկիր մոլորակին, որ այդքան արգելներ է տալիս մեզ, որ հոգ է տանում մեզ։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիս այսօրվա համար։ Դպրոցում եզակի անկյան ստեղծման համար, դենտրոպարկի հիմնադրման համար։ Ուզում եմ մեր բոլորի կողմից, աշակերտական, ուսուցչական կոլեկտիվների կողմից, ամայքի կողմից, ծնողների կողմից շնորհակալություն հայտնել Land Precious Metals Կապանյան տնօրենությանը, Հրաշ Ջաբրանի ղեկավարության, նրա ողջ ազնակազմին, բնապահպանական բաժնի աշխատակիցներին, դպրոցին հերթական նվերը տալու համար։ Այս անկյունը կծառայի ոչ միայն երեխաներին, այլև քաղաքի այլ ուսումնական հաստատությունների երեխաներին, որը մի գեղեցիկ ճգնող անկյուն է մեր քաղաքի համար։ Միջոցառման ավարտին բոլոր հյուրերն ու մասնակիցները ջրեցին տնկիները, որոնք հուսանք տարիներ անց գեղեցիկ ծառեր կդառնան։ Օրերս Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը Գորիսի քաղաքապետարանում քաղաքացիների ընդունելության օրեր հայտարարել։ Ընդունելության այս ձևաչափը մարզպետը որդեգրել է իր նշանակումից անմիջապես հետո և կարծես դարձրել իր աշխատանքային գրաֆիկի կարևորագույն կետերից մեկը։ Այդ օրը Վահե Հակոբյանն ընդունեց 46 քաղաքացու, նրանց խնդիրները տարբեր էին՝ լուծման ճանապարհը մեկը՝ դրամական օգնություն։ Մեր շենքի մոտով անցնում է էլեվատոր։ Եվ 4 տարի է, ամեն տարի 2 անգամ դիմել են քաղաքապետարան, եկել է, նայել է, ծոցմունք են տվել, ճարտարապետին ծոցմունք ա տվել, ինքը անձամբ ներկայացել է, բայց մինչև առայժմ ոչինչ չի արել, շենքը ճաքճքել է, հողամասը 2 մետր խորությամբ, 2 մետր լայնությամբ, որի հողը քշել տարել է, և շենքի հիմքը գտնվում է օդում։ Սեփական շենք, հա՞։ Սեփական շենքը։ Եվ շատ եմ դիմել իրան։ Թերքությունը 40-ը միաշար է։ Այդ զորավ սարքած շենքը, բա հողոցի կողմից ընդամենը հատու տես է, երկու հարկ է, բայց հակառակ կողմից 4-ից ավել հարկ է։ Ու ինքը տեկտոնիկ համարյատ է գալ մեջ է, մթարայինի մեջ է, գումար այդ սելավատրը օվկիանոս է, որպես ջրհավատ տեղում մեջ նումա, նույն չի կարևորում այդ սելավատրը և իրանց մոտ, և հարևանին։ Դե հենապատը իրանց համար ծառայրա նաև շենքի պատ, հիմա էլ հենապատն էլ անես պաստովա, փոքր գործ չէ, դե գլոբալ մոտիկանակ մեծ գործ է։ Իսկ մասնակի, եթե ինք սելավատարը գալիս թափվում է այն դիտավորը, որ ջուրը կտի ողորմ, արդեն իրանք մեկը մեկից հեռացել է։ Լուծումների համար ամենակիչը մի քանի միլիոն դրամ է պետք, որը որպեսզի դաշտակները կատարի, մինչև վերջը ջուրը ողորմ, Սյունիքի փողոցը։
որտեղ իրաց մոտից ստելա որ գնում են տակի փողոցներ իրաց ամուսնամ զապիտանում ամենտարի այդ տղեն մարջում ամենք այդ բանը հաջերաբերուկները տանում ենք էլ։ Քաղաքաշինության վարչության պետ ինքը հաստատան ենք, ինքը կգա, դեղում գնայի խնդիրը։ Մեծ թիվերի կազմում առողջական խնդիրներ ունեցողները, սրտի վիրահատություններ, ողնաշարի վնասվածքի բուժում, դիալիզի անհրաժեշտություն եւ այլն։ Ամուսինս առաջ կարգի հաշվանդամ դիալիզ անդամ։ Դե գնում ենք ապան գալիս ուրու մեջ։ Շատով գորիս ունենալ էր։ Այդ դրա համար շատ է, հետո դիտած ֆինանսական դե չեն կարող ասենք։ Դրամական ուսուցիչ։ Դրամական ուսուցիչն եւ խնդրում եք դե ինչքան հնարավոր է զբաղվում ենք եւ որոշում ենք ասել նախարարի դերից բանանացունային ապին նախարարի ընթացքի մեջ ամենք անպայման գործ ունենալու ենք դիալիզի դար անգամ ենք գլխավոր բժշկի հետ նայել ենք դեռնելա ոնց որ դեռ ընտրված անպայման լինելու հատ անելու ենք որտեղ սիսանում ենք կամ ոնե ժամանակավորապես սիսանց էլ դաստը հիմա մենք ֆրանսիայի բարերար կա որ որ ցանկությունը հայտնի դերսար կառնում ուզում ենք խնդիրը որ ոչ Ուշագրավ էր նաև Որոդանգյուղի կոյուղու խնդիրը։ Առաջիկայում ամառը եւ հակասանիտարահի գենիկ վիճակից խուսափելու համար անհրաժեշտ էր միջոցներ ձեռնարկել։ Դեռ կոյուղու հետ կապված մեծ խնդիր կա։ Հա։ Բողոքները շատ է, հա, այնտեղ կոյուղին քանդված, քարուքանդ վիճակում։ Գրեթե բոլորին դրական պատասխան տրվեց, իսկ եթե խոսենք թվերի լեզվով, ապա պետք է արձանագրենք, որ դրամական օգնության 43 դիմումից 38-ը բավարարվել է, 5-ն ընթացքի մեջ է։ Ինչ վերաբերում է աշխատանքի տեղավորման, շենքի տանիքի վերանորոգման եւ ժամանակավոր կացարան ունենալու խնդրանքներին, քննարկվում են եւ առաջիկա օրերին կտրվեն սպառիչ պատասխաններ։ Մայիսի 8-ը որպես երկրապահի օր նշելու որոշումը կայացվել է երկրապահ կամավորականների միության 3-րդ համագումարում 1997 թվականի նոյեմբերին։ Հետագայում 2002 թվականի փետրվարին ազգային ժողովի որոշմամբ երկրապահի օրն ընդգրկվել է Հայաստանի Հանրապետության պետական տոնացույցում։ Յուրաքանչյուր տարի այսօրը տարաբնույթ միջոցառումներ են անցկացվում։ Այս տարի առաջին անգամ երկրապահ կամավորականի օրվա կապակցությամբ մայր տաճարում եւ հայարակելական եկեղեցու բոլոր թեմերում մատուցվել է սուրբ պատարագ ազատամարտի զոհերի հոգեհանգստի համար։ Կապանցի Երկրապահները իրենց օրը սկսեցին մարտական ընկերների շիրիմներին այցի գալով։ Երկրապահը տվել է 22-ը։ Չունենք անհայտ կորած։ Բոլորն էլ զոհվել են ամենաթեր մարտական գործողությունների ժամանակ սահմանների տարբեր հատվածներ։ Հիշողությունների մեջ մեր պետության պատմությունն է։ Սկսած 90 թվից մինչև այսօր։ Այսօր ոչ միայն երկրապահների օրն է, մեր ազգի օրն է, որովհետև երկրապահները ազգի սերուցքն են։ Ու մի ժողովուրդ, որ օրահասական պահին մնաց իր երկրում, պաշտպանեց իր հայրենիքը, միանշանակ կոչվում է երկրապահ, անկախ իր դիրքից, տարիքից, իր գործունեությունից, ժողովուրդն են երկրապահ։ Ուստի շնորհավորում եմ բոլորին, մեր պետությանը, մեր ժողովրդին, ցանկանում հաջողություններ, երջանկություն լի, բարելավում լինի ժողովրդի վիճակներն ու քիչ կարգավորվի։ Կապանի երկրապահ կամավորականների միության նախագահ Մանվել Օհանյանը առանձնակի հուզմունքով է անդրադառնում օրվա խորհրդին, խոսում պատերազմական եւ հետպատերազմյան տարիներին իրենց առաքելության մասին։ Կարևորը ոչ միայն ձեռք բերելն է, այլ նաեւ պահպանելն ու նոր սերնդին փոխանցելը, ասում է հրամանատարը։ Պատերազմական իրավիճակում միանշանակ մի խնդիր կար՝ պաշտպանել մեր պետության սահմանները, միանշանակ հաղթանակել պատերազմը, ամեն ինչով նվիրվել նորաստեղծ բանակ կառուցելու համար, ու փառք Աստծո մեր նպատակները միանշանակ իրականացան։ Իսկ հիմա ինչով կարանք նեցուկ լինենք մեր պետության զարգացման, միանշանակ ցանկանում եմ, որ ժողովրդ պետությանը վստահի
եթե մի երկրում ժողովրդ պետությանը չի վստահել, այդ պետությունը դատապարտված է փլուզման։ Բայց միանշանակ ես գիտեմ ու հավատում եմ, մի մասնիկն էլ մենք ենք այդ ժողովրդի, որ վստահենք, կգա այդ օրը։ Երկրապահ նշանակում է երկիր ստեղծող, երկիր պահող, երկիր շենացնող։ Երկրապահը կոչում է, այն տրված է ի վեր ուստ, ասում է Վարդան Ավաքյանը։ Երկրապահը ոնց է, դա կոչում է, ոնց որ ունա քանդակ նկարիչ բան, բնատուր կոչում է դա։ Ֆաշիզմի դեմ մարդկության տարած հաղթանակի, Շուշիի ազատագրման, Արցախի ինքնապաշտպանության բանակի հիմնադրման եւ երկրապահ կամավորականի օրեր, մայիսյան քառատոնը նշում ենք ազգովի, ուրախանում, շնորհավորում միմյանց։ Միշտ հիշում ենք մեր անցածը, վերեք հիշում, զրուցում ենք մեր զոհվածներին ենք հիշում, ափսոսանքով, ինչպես եւ միշտ կորցրած մեր ընկերներին, բայց պատերազմը պետք էր։ Երկրապահ կամավորականը կատարել, կատարում եւ դեռ կկատարի իր առաքելությունը։ Ունեն արդյոք նրանք արժանի հետնորդներ, թե ոչ, դժվար է ասել։ Արամայիս Աթայանը վստահ է, ունենք, մեր հայրենիքը հուսալի ձեռքերում է։ Հայրենասիրական ոգիները կա, ոչ բոլորի մոտ, ոչ 70%-ի մոտ կա, 80%-ի մոտ կա, այլ ասած որ կա, որտեղ մարդիկ երեխաներ կան 4-5 դասանի աշակերտներ, որ մեկ-մեկ հայատում հանդիպում են, պապի բայց մեկը ոնց ա եղել, պապի բայց մեկը ոնց ա եղել, այ բալիկն է, ասում եմ, դա բացատրել չէ, դա պետք է տեսաժապավենը տեսնես, որ իմանաս, պատմում ես, իրանք ոգևորվում են։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է մտածի, որ այս երկրի ճակատագիրը ինչ-որ չափով նաև իրենից է կախված։ Ուրեմն միասնաբար ու համախմբված լինենք, որպեսզի պահպանենք ու հզորացնենք մեր երկիրը։ Կապանի զինկոմիսարիատը այս օրերին պատրաստվում է առաջկայում անցկացվելիք լայնատապ զորահավաքային զորավարժություններին։ Կապանում եւ Քաջարանում գործող բոլոր կառույցների զինապարտներն արդեն ստացել են ծանոթագրեր եւ տագնապ ազդանշանից հետո պետք է ներկայանան այնտեղ, որտեղ հաշվառվել են։ Յուրաքանչյուր հայ զինապարտը այդ օրերին պարտավոր է ներկայանալ եւ այդ կերպ զորակցել հայոց բանակին, ասում է Կապանի զինկոմ Լեոնիդ Գրիգորյանը։ Հիշեցնելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության կետերից մեկը, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի պարտավոր է մասնակցել իր ինքնապաշտպանությանը։ Եվ այս առումով մենք օրեր անց մեծ, ավելի մեծ մասշտաբով զորավարժություններ ենք անցկացնելու, եւ ես կխնդրեի բոլոր այն մարդիկ, ովքեր ընդգրկված են զորավարժություններում, մեկ մարդու նման շատ կարճ ժամանակում ներկայանան զորավարժության բնույթը։ Սա է, որ մենք ամբողջ մարզը պետք է, ուրեմն, ցուցաբերի իր մարտական պատրաստականությունը, այսինքն շատ կարճ ժամանակում մենք պետք է հավաքվենք, ցույց տանք, որ մենք պատրաստ ենք համալրելու մեր զորքերը եւ պատրաստ ենք հավանական հետագա բոլոր մարտահրավերները լուծելու, ինչու՞ չէ նաեւ հաջորդ հաղթանակները կռելու համար։ Արդեն արկա է Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանը 2014 թվականին ամառային զորակոչ անցկացնելու մասին։ Մայիս-հուլիս ամիսներին հայոց բանակը զորացրվեն Հայաստանի Հանրապետության արական սեռի այն քաղաքացիները, որոնց 18 տարի լրացել է մինչև 2014 թվականի հունիսի 30-ը ներառյալ, եւ որոնք չեն օգտվել զորակոչի տարկետման իրավունքից կամ կորցրել են այն։ Ինչպես նաեւ մինչև 2014 թվականի հունիսի 30-ը ներառյալ 18 տարի լրացող Հայաստանի Հանրապետության կրթության եւ գիտության նախարարության կողմից հաստատված ցուցակներում ընդգրկված այն քաղաքացիները, որոնք մասնակցել են բարձրագույն ուսումնական հաստատությունների ընդունելու քննություններին եւ մինչեւ 2014 թվականի հուլիսի 15-ը չէ ներկայացել զորակոչի տարկետման իրավունքը հավաստող փաստաթուղթ։ Կապանի զինկոմիսարիատը այս օրերին կատարում է զորակոչի նախապատրաստական աշխատանքներ։ Աշխատանքները, ինչպես միշտ, նախապես պլանավորված եւ համաձայն պլանի բոլոր աշխատանքները իրականացվում են։ Արդեն բավականին ժամանակ է աշխատում է մեր բժշկական հանձնաժողովը, համալրված է բոլոր բժիշկ մասնագետներով։ Ամեն հանձնաժողովի աշխատանքներից հետո ամփոփում է մեր ընդհանուր աշխատանքները։ Անհրաժեշտության դեպքում զինակոչիկները, ովքեր ունեն բժշկական, ուրեմն, առողջական պրոբլեմներ, համապատասխան բուժ հետազոտման կլինիկաներ են ուղեգրվում,
նրանք ովքեր ուրեմն արդեն նրանց բժշկական ակտերը ստանալուց հետո ամփոփելուց հետո ովքեր կճանաչվեն պիտանի ուրեմն նրանք կզորակոչվեն զինված ուժերում ծառայելու իսկ ովքեր կունենան առավել ասենք ծանր հանգամանքներ առողջական նրանց կներկայացնենք հանրապետական բժշկական հանձնաժողով որոշումները կկայացվի այդ հանձնաժողովի կողմից Արեթից օգտվելով Արցախյան ազատամարտի մասնակից կապանի զինկոմ Լեոնիդ Գրիգորյանը շնորհավորեց հայ ժողովրդին մայիսյան հաղթանակների կապակցությամբ Հայրենական մեծ պատերազմի սիրելի վետերաններ Սրտան շնորհավորում եմ ձեզ հաղթանակի 69-րդ տարեդարձի կապակցությամբ Սա ամենա մեծ եւ կարևոր տոներից մեկն է մեր բոլորիս համար առանձնապես այն մարդկանց համար ովքեր մասնակցել են ուրեմն չարաբաստիկ պատերազմին եւ կարողացել են իրենց կյանքի արյան գնով ձեռք բերեն խաղաղություն ուզում եմ շնորհավորել նաեւ հայրենական պատերազմում զոհված բոլոր զինվորների ընտանիքի անդամներին միևնույն ժամանակ ես ուզում եմ շնորհավորել այսօրվա տոնի արթիվ, որը ևս հայնական պատերազմից հետո նույնպես մայիսի 8-ին կրեցին հաղթանակ, կարողացանք մենք ազատագրել Շուշին, հին հայկական քաղաքը, ազատագրեցինք արդեն այս անգամ հայ տղաների, հայ զինվորների, հայ կամավորականների, հայոց ոգու շնորհիվ կարողացանք մենք հաղթանակել եւ այդ հաղթանակի բերկրանքը մեր մոտ կրկնապատկվեց սա նույնպես հպարտալի օր է մեր համար առավել եւս որ այս հաղթանակներում դերակատարություն ենք ունեցել նաեւ մենք մեր սերունդը Վաթոնինը տարի առաջ մայիսի 9-ին խորթային բանակի հաղթանակով ավարտվեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Ֆաշիստական Գերմանիա եւ նրա դաշնակիցների զորքերը 1941 թվականի հունիսի 22-ին հանկարծակի հարձակվեցին ԽՍՀՄ-ի վրա։ Երկրորդ համաշխարհային պատերազմին տարիներին ռազմաճակատ են մեկնել շուրջ 600 000 հայեր։ Նրանցից շատերը պատերազմից այդպես էլ տուն չվերադարձան։ Այս հաղթանակի շարունակությունը 1992 թվականին էր, երբ մեր հայրենիները ազատագրեցին Շուշին, կազմավորվեց Արցախի պաշտպանության բանակը, որը մինչ օրս էլ հսկում է հայրենի սահմանները եւ պաշտպանում ընդշնամու ոտնձգություններից։ Ամեն տարի այս օրը մենք հայերս դիմավորում ենք մեծ շուքով։ Հանրապետության ողջ տարածքում հաղթանակի նվիրված միջոցառումներ են կազմակերպվում։ Կապանում նույնպես տոնական միջոցառումներ անցկացվեցին, որոնց սկիզբն ազդարարվեց քաղաքում տեղակայված զորամասում։ Այսօր հերթական անգամ մենք պատիվ ունենք նշելու մեր հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 69-րդ եւ Շուշիի ազատագրման 22-րդ տարեդարձը։ Շնորհավորելով բոլորիս ես ուզում եմ մի բան ցանկանալ։ Կարողանանք արժանին լինել մեր ավագ սերնդի ներկայացուցիչներին, ովքեր կարողացել են իրենց ամենաթանկը նվիրելով մեզ ազատ, անկախ երկիր թողնել։ Շատերի համար երևի մի քիչ հասկանալի չի, թե հայրենական մեծ պատերազմը ինչ կապ ունի դրա հետ։ Բայց ասեմ, որ ունի ուղիղ կապ։ Մեր ավագ սերունդը, մեր պապիկները, մեր արդեն 69 տարի առաջ մեծ հաղթանակ են տարել։ Հաղթանակ, որից կախված էր նաև այն ժամանակ խորթային Հայաստանի ճակատագիրը ևս։ Հայրենիքը սահման չունի, հայրենիքը կապ չունի, թե կլինի խորթային, կլինի չեմ իմանում, դեմոկրատական եւ այլը, հայրենիքը դա մեր հայրենիքն է, այնտեղ որտեղ մենք ապրում ենք մեր ընտանիքներից սկսած։ Եվ այն ժամանակ մեր մեծ հայրենիք, ինչպես կոչում են խորթային մեծ ընտանիքը, դա
աշխարհի կարելի ասել մասշտաբով ամենամեծ պետությունն է եղել եւ մեր պապերը պաշտպանել են այդ մեր մեծ հայրենիքը եւ առանց վարանելու առանց Միքայել հետ նահանջի սկզբունքով պայքարել են եւ Փարքասու ձեռք են բերել հաղթանակ հավատացած ենք որ մեր ժողովուրդը երբեք չի ցանկացել պատերազմ մեր ժողովուրդը խաղաղասեր է եւ ստեղծագործ Մենք այսօր վայելում ենք մեզ պարտադրված պատերազմների հաղթանակները եւ վստահ ենք որ հանձինս ձեզ հարգելի զինվորականներ հանձինս մեր հզոր հայոց բանակի մենք ունենք իրենց պապերին ու հայրերին արժանի հետնորդներ որոնք միջև վերջ կպայքարեն իրենց հայրենիքի համար միտիս հողի համար եւ միշտ այդպիսի հաղթանակներ կկրեն Թույլ տվեք Սյունիքի մարզպետի եւ մարզպետարանի անունից շնորհել ձեզ հաղթանակի օրվա կապակցությամբ։ Փառք մեր հայոց բանակին, հավերժ փառք նրանց, ովքեր իրենց արյան գնով նվաճեցին այս հաղթանակները։ Շնորհում եմ ձեզ օրվա արդիվ։ Այսօր հայ ազգը 69-րդ անգամ տոնում է հայրենական մեծ պատերազմի հաղթանակը։ Այսօր մենք տոնում ենք նաև նրա տրամաբանական շարունակական հաղթանակներից մեկը Շուշիի ազատագրման 22-րդ տարելիցը։ Այս ամենը ստեղծվեց գաղափարադաստիարակչական եւ հոգեբանական ճիշտ ուղղվածության արդյունքում։ Այսինքն, եթե մեր պապերը չհաղթեին հայրենականում, մենք չէինք հաղթի մեր հայրենականում։ Ղարաբաղյան պատերազմը մեր ազգային հայրենական պատերազմն էր եւ մենք կարողացանք կրել այդ հաղթանակը։ Հիմա ամենակարևոր մեր խնդիրը նա է ապահովել հաջորդ հաղթանակը, որը լինելու է վերջինը։ Մեր ամենամեծ խնդիրը սա է։ Հարգելի սպաներ, սիրելի զինվորներ, դեզանից յուրաքանչյուրը դեռ չի պատկերացնում Ինչ բան է մարտական գործողությունները եւ ով ինչպես իրեն կդրսեւորի մարտի դաշտում։ Ես համոզված եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը մի կենթանի սուր եք եւ հերոսաբար կմարտնչեք թշնամու դեմ։ Այսօր Խիզախումի հերոսության օր է։ Հպարտ ենք բոլորս, քանզի ժառանգորդներն ենք այն քաջերի, որոնք խեղտեցին ֆաշիզմը։ Հպարտ ենք Քանզի ազգակիցներն են Մարշալներ Բաղրամյանի, Բաբաջանյանի, Խամբերյանցի, հպարտ ենք, որտեղ մեր պապերն էին, որ ոտքի տակ էին տալիս Եվրոպան եւ ազատագրում էին եվրոպական քաղաքները։ Հպարտ ենք, որտեղ Թամանյան դիվիզիան էր, որ հաղթականորեն մտավ Բեռլին ու թնդացրեց հայոց սուրնան դողը, բարեց հայկոց հաղթական քոչարին Ռեյխստագի պատերի տակ ի փառս հայ ժողովրդի։ Ինչպես Ասում ես մեզ երանելի պատմահայր Մովսես Խորենացին, թե պետ մենք փոքրացու ենք եւ թվով շատ ցակավ, բայց եւ այնպես մենք էլ ունենք հիշատակության արժանի կատարած գործեր եւ պետք է որ հիշենք։ Եվ ականջալուր լինելով այդ պատգամին այսօր մաղթում եմ, որ մենք լինենք արժանի հետևորդները մեր հայրերի, որոնք ազնվել կերպով իրենց կյանքը դրեցին Իրենց հայրենիքի, իրենց եկեղեցու եւ հավատքի համար եւ մայիսը կարծես թե պատմության կողմից մեզ տրված Աստծուց մեզ տրված մի երանելի ամիս է, որովհետեւ այն զարդարված է հաղթանակներով։ Հայրենական պատերազմի հաղթանակի 69-րդ եւ Շուշիի ազատագրման 22-րդ տարեդարձի կապակցությամբ զորամասի հրամանատարությունը շնորհակալագրով, պատվոգրով եւ զորամասի կրծքանշանով պարգեւատրեց մի շարք զինծառայողների։ Գնդապետ կապիտան Արուստամ։ Երկրկեպետ առաջնության պետ Մայոր Գեգամ Գարնիկի Այվազյանին։ Զինվորական դիրիժոր հավաք լեցնած Սամվել Ֆելիքսի Հայրապետյանին։ Վեշտական գեղեցիկներով առաջացած մեզ Գնդապետ Մարարազյանին կապակցած։ We'll be right back.
Զրամասի միջոցառումը ավարտվեց տոնական քայլերքով, որից հետո Կապանի Գարեգի Նժդեհի անվան հրապարակում նույն զորամասի զինվորների մասնակցությամբ անցկացվեցին ցուցադրական վարժություններ։ Այնուհետև ներկաները ուղևորվեցին Բաղաբուրջի հուշահամալիր։ Սուրբ Մեստրոպ Մաշտոց եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Հեբոյանը հոգեհանգստի արարողություն կատարեց, որից հետո տեղի ունեցավ ծաղկեդրում։ Հայր մեր, որ երկինքս Սուրբ Եղիցի անունքո, եկեցցե արքայութի ունքո, եղիցին կամքո որպես երկինքս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ ուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեջ, որպես եմ մեկ թողունք մեր ոց պարտապանած, եմ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիկոյ արքայություն և զորություն և պարքավիտ յանս ամեն։ Մայիսի 9-ի խորհուրդը առավել մեծ է այդ հաղթանակները կրած վետերանների, ազատամարտիկների համար։ Ինձ համար մեծ նշանակություն ունի հաղթանակը։ Միջով Բերլին գնացի, Բերլինից վերադարձա, Կարպատներ, Լվովսկի մարզ։ Ծառայել եմ հայկական դիվիզիայի։ 89-րդ դիվիզիայի 380 գնդի առաջին բատալիոնում պուլեմետի ռոտում։ 43 թվին մտել եմ Կերչ սեպտեմբերին։ Շատ շնորհակալ եմ ամբողջ Ղափանի ազգաբնակչությունից, ամբողջ դպրոցներից, ուսումնական հաստատություններից և կոմբինատից, որ մեզ ընդունել է որպես վետերանների խորհուրդ, վետերանների անդամներ։ Ընդունում է և ուզում է ես երևի իր շնորհակալական խոսք ասի, մենք էլ մեր շնորհակալական խոսքն ասենք։ Նախ Կապանի այսօրվա օրվա կապակցությամբ ես անկեղծ ասած շատ շնորհակալ եմ մարզպետարանից, 10,000 դրամ ամենքին հատուցում է տվել։ Ես շատ գոհում, շատ զգացված եմ, որ ամեն պրազդիկները դի հաճախում եք։ Գարիս ես ցանկանում պատերազմը չլինի, դուք էլ երջանի կապրիկ, ուրախարակի թորիկները, ծորիկները ասած նա մծանան ուրախ սրտավ։ Շատ մեծապատի գոհ եք։ Ուզում եմ շնորհավորեմ ամբողջ հայ վետերաններին, հայանական պատերազմի մասնակցած վետերաններին, Շուշի ազատագրման 21-ի կապակցության բոլոր զինվորականերին, հայերին, ղարաբաղցիներին ցանկանանք հարողություն, հաջողություն և իհարկե կարևորը խաղաղություն։ Ցանկանում որ մեր երկիրը միշտ խաղաղություն լինի, թող աշխարհի ոչ մի մանուկ պատերազմ չտենա։ Ես ինքս երկու պատերազմ մասնակից եմ, և աղվանական պատերազմին, և արցախյան պատերազմին։
այն ճակատագիր, որ ասենք մենք ունեցել ենք պատերազմական դաշտում, դառը օրեր եւ հաճելի օրեր եւ այնպես կար եւ այնպես կար։ Չեմ ցանկանա երբեւե որեցե մի սերունդ նման առիթի հանդիպի։ Շնորհավորում եմ ամբողջ հայ ժողովրդին Մայիսյան հաղթանակների տոնի կապակցությամբ։ Ցանկանում եմ բոլորին առողջություն, հաջողություն։ Իհարկե ես ցանկանում եմ նաև որ ունենանք ել ավելի հաղթանակներ, թող մեր հաղթանակի տոները տարվա կտրվածքով շատանան եւ իհարկե մենք ավելի շուքով ավելի լավ նշենք։ Հայրենական պատերազմի ժամանակ տղամարդկանց հետ ռազմաճակատ են մեկնել նաև կանայք, ովքեր եւս մարտնչեցին արիաաբար։ Նրանցից մեկը Քնարիկ Հայրապետյանը, ով այսօրվա պես հիշում է 1945 թվականի մայիսի 9-ը։ Պոստը մկանացնել մեր ռազմիչկը մի վրացի աղջիկն էր։ Դուս եկաք շերուկ գալ Հայրապետյան մայնակոնջիցան, ես պոստը մկանաց 4 փամփուշ հրացանի մեջ ոսսավը սկսած։ Ուրախանալիս նհետ այդ 5 փամփուշը օդում կրակալ։ Հայաստան ունեցել է 107 խորթային միության հերոս, նրանց շարքերում է կապանցի Հունան Ավետիսյանը, ծաղկեդրման արարողություն կայացավ նաև նրա հուշաքարի առջև։ Օրվա կապակցությամբ Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը ևս շնորհավորեց կապանցիներին։ Մայիսը մեր փառապանց հաղթանակների ամիսն է։ Մայիսի 9-ը նշում ենք որպես հաղթանակի ու խաղաղության տոն, որի առիթով սրտանց շնորհավորում եմ բոլորին։ Անցնելով պատերազմի դաժան իրականության միջով, այսօր մեզնից յուրաքանչյուրի համար անգնահատելի արժեքներ են հաղթանակն ու խաղաղությունը։ Հպարտությամբ ենք հիշում, որ հայրենական պատերազմում մեր պապերը հերոսաբար կռվեցին ֆաշիզմի դեմ և այդ պայքարը ավարտեցին հաղթանակով։ Նույն ոգով մեր հերոս հայորդիները ազատագրեցին Շուշին, ապահովելով հաղթանակը Արցախյան պատերազմում։ Չպետք է մոռանալ, որ բոլոր հաղթանակները ձեռք են բերվում միասնությամբ, համախմբվածությամբ, հայրենասիրությամբ և ամենածորտ նվիրումով։ Տոնի առիթով առանձնակի շնորհավորում եմ հայրենական պատերազմի մեր վետերաններին, Արցախյան ազատամարտի մասնակիցներին և մեր խաղաղության երաշխավոր հայոց բանակի զինվորներին ու սպաներին։ Հաղթանակի ու խաղաղության օրվա նվիրված միջոցառումները ավարտվեցին քաղաքապետարանի հարակից զբոսայգում տոնական համերգով։ День победы! День победы!